Ես հիմնվում եմ միայն գրականության ձեռբերված տվյալներ, այն ինչին ոչ ոք ինչու մեկը ասում է, կամ մեկը չի ասում։ Ես ասելով իզրակայություն չեմ կարող ստացել։ Որ մի քանի ժամ առաջ հասցնի վնասված քիշոցան, ես որ ասում եմ, որ սպառվելի, բոլորը թե վնասվում են։ Եվ մի քանի ժամ հետո բոլորը շփումները մեծավորել, չէ՞։ Կախվել է քաղաքական ռեզուլյուցիա։ Դա էլ ախոսում նրա մասին, որ շփումը վնասվածքը չէ կարող ժամեր առաջ։ Չէ, հա, բոլորը մնացածը հետո արդեն շարժվում է։ Չէ, նման բան չի եղել, այլ բոլորը ծակարված են, նայ փորձականությանը եղել են անները գրած մասնակիցներ, որոնք ներկայությամբ կատարվել է բոլոր փորձականության ուսումնասիրությունը, անգամ ենթադրվում դոսքը վերցրել են մակրո, որպեսզի հետագայում ավելով փորձականությունից հուսափելու համար, որ կարող է փորձի դիմելը, որ արդեն հնարավոր է լավ մտեք առաջի։ Դրա համար այդ ամեն ինչը պահպանվել է կաշկածներից հեռու մնալու համար։ Ընդհանուր 41 լուսանկարը պատկազել ամեն շրջան վերանված խաղի դիրքերը լուսանկարել։ Ուզում եղել է վերանի որոշում։ Իսկ կախման ժամանակ, այդ էլ տեղացնել, փայտացման ժամանակ, փայտացումը սկսվում է 1-3 ժամ հետո, իրականի փայտացումը։ Եթե ծնոտը փակ չի, այսինքն փայտացում չկա, այսինքն կախվելու ժամանակ ինչ անի, վերանը բացառում, ով է հարցվում, կախվել, ինչ անի, հիմքը սխմվում, լեզուն դուրս է գալիս, եւ աստիճանաբար ծնոտը կախվելու հետևանքով սխմվում լեզուն դուրս է գալիս, բաց մեխանիզմ։ Չէ, այ ենթադրություն չէ, այսինքն դա ասում եմ, տեսեք, ասում փայտացում չկա, առավել եթե փայտացում լինել, ասեն վերանը բաց չէ կարող լինել, լեզուն դուրս չէ գա, դա խոսում է այն մասին, որ կախումը եղել է այն ժամանակ, երբ որ դիակիմը դեռ փայտացման նշանները իհայտ չեն եղել, վերանը եղել է բաց, ովը սեղմել է, ովը սեղմում է լեզուն, բարձանում է հետ, լեզուն արտանցում է, դուրս է հրել, արկերածիկ օգը նորից ներքո արկերածը փակելու։ Խեղդելուց հետո, երբ որ խեղդում է, շոշաչուտ մարդկոցանում է դիտակությունը, ռոպենում ընթացքում, այդ ընթացքում նա չի կարող գործողություն կատարել։ Ենթալեզվային ոսկի, ընդհանրապես ենթալեզվային ոսկի կոտրվածքի ժամանակ, ընդհանրապես պահանջի շրջանի առնագրման ժամանակ, մարդ կարող է ինքնին գործողություն կատարել, ով ասում չի կարա, շփումի վնասվածքի ժամանակ մարդ կարող է ինքնին գործողություն կատարել, բայց խեղդելուց հետո մարդ չի կարող ինքնին գործողություն կատարել, բայց եկ արանքում, կարա ինքնա պաշտպանվել, կարա փոքր խախտել, ազատել, ամեն ինչ կարող է։